դատավորներին և դատարաններին, այլև առնչվում է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների անկախ դատական համակարգ ունենալու և անկախ դատական համակարգի ծառայություններից օգտվելու իրավունքին։ Մենք գիտենք, որ այսօր մեր դատական համակարգում կան պրոբլեմներ, և մենք գիտենք մեր կառավարության վերաբերմունքը դատական համակարգի անկախության նկատմամբ, և մենք կարծում ենք և համոզված ենք, որ մեր պետության զարգացման համար դատական համակարգի 100%-ով անկախությունը կարևոր է։ Եվ ես այստեղ ինչքան էլ մենք բոլորս ունենանք վերապահումներ և նախկինում և գուցե նաև ընթացիկ շրջանի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, ես կարծում եմ, որ մենք պետք է այս ճանապարհով առաջ գնանք, որովհետև մենք սրանով լուծում ենք հարց կամ համենեն դեպս քայլ ենք անում հարց լուծելու ոչ միայն կոնկրետ դատավորների համար, այլ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների և պետության համար, որպեսզի պատկերավոր ասած, եթե մենք ուզում ենք դատական համակարգ ունենանք, պետք է հնարավոր պայմանները ստեղծենք, որպեսզի մեր դատավորները առնվազն օբյեկտիվորեն սրա նրա ձեռքին նայելու բան չունենան, այդպես ասած, մեծ անհրաժեշտություններ չունենան։ Այսինքն մի կողմից այո, մենք պետք է շատ խստորեն պայքարենք կոռուպցիայի դեմ, շատ խստորեն պետք է պայքարենք ապօրինի որոշումների և կամայական որոշումների դեմ, բայց մյուս կողմից պետք է քայլեր ձեռնարկենք, որ այս ապօրինի որոշումների, այսպես ասած, ծակման սոցիալական բաղադրիչը հնարավորինս փոքրացնենք և հնարավորինս նեղացնենք։ Իհարկե, այս կարգի որոշումները պոպուլյար չեն և չեն կարող պոպուլյար լինել, բայց մյուս կողմից, պարոն Թորոսյան, եթե ես չեմ սխալվում, այս տարի կայացրած մեր որոշումներով մենք ըստ էության սոցիալական փաթեթից կամ պետպատվերից օգտվող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանակը ընդլայնեցինք մոտավորապես 250,000 քաղաքացիները։ Այսինքն նկատի ունեմ, իհարկե հարց կարող է հնչել, բայց չհասկացանք, բայց երկրում քաղաքացիների հարցերը լուծված են, որ հիմա անցնում ենք դատավորների հարցերն ենք լուծում։ Իհարկե ոչ, բայց կարծում եմ, որ երբ որ մենք քայլ ենք արել 250,000 քաղաքացիների այդ համակարգում ընդգրկել, բալանսավորված և շատ խելամիտ քայլ է, ասենք օրինակ, քանի դատավոր կա մոտը 230 դատավորների, այսինքն քաղաքացիների հետ համեմատած 0.0%-ը նույնպես ընդգրկել ես համակարգում։ Մենք վերջին շրջանում սա ամենակարևոր քննարկվող թեմաներից էր և հասկանալիորեն ես պետական բարձրաստիճան պաշտոնյաների կողմից ստացվող վճարները, աշխատավարձերը, պարգևավճարները, ես մի անգամ ասել եմ արդեն, ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ ես այս ողջ քննարկումը շատ կարևոր եմ համարում, նախ կարևոր եմ համարում արձանագրել, որ մենք այսօր հասել ենք թափանցիկության պետական կառավարման համակարգի թափանցիկության մի աննախադեպ մակարդակի, և այդ թափանցիկության աննախադեպ մակարդակը մեզ հնարավորություն է տալիս բաց ուղիղ ազնիվ, բայց ոչ ափալ-թափալ և էմոցիոնալ քննարկում ունենալ և այստեղ հասնել ճիշտ և բալանսավորված որոշումների։ Այս տեսակետից այո, ինչքան էլ պարոն Ջանջուղազյանի դիրքորոշումները ընկալելի են և հասկանալի են, այստեղ մենք կարող ենք պետական բյուջեի ծախսերի մասով պլանավորել, թե դա կոնկրետ երբանից պետք է ուժի մեջ մտնի, գուցե թե մենք ինչ-որ ժամանակահատված սահմանենք, բայց էլի եմ ասում, պետական կառավարման համակարգի գրավչությունը որակյալ աշխատուժի համար նաև պետք է բարձացվի, որովհետև այդ աշխատուժի որակից է կախված քաղաքացիների կյանքում տեղի ունեցող փոփոխությունների որակը, արագությունը և արդյունավետությունը։ Էլի եմ ասում, մենք կարող ենք այսօր բան անել, շատ համենայն դեպս ոչ մի կաշկանդվածություն քաղաքական առումով չունեն, կարող ենք գերանդին առնել ու ամբողջ պետական համակարգը աջ ձախ մի քայլ և հնձել բոլորին, բայց դրա արդյունքում կառաջանան հետևանքներ, որոնք տասնյակ տարիներով նույնիսկ ամենաէֆեկտիվ կառավարման դեպքում հնարավոր չի լինի հաղթահարել։ Ես ուզում եմ մենք սա շատ հստակ արձանագրենք, որովհետև պետական կառավարման համակարգը և պետությունը զգայուն է մարդու օրգանիզմի նման և այնտեղ ոչ ճիշտ
ճիշտ չախտորոշված բուժումներ նշանակելը կարող է բերել մահացու հետևանքների եւ այդ բանը եւ այդ process-ը կարող է ազդել բոլորիս վրա, բայց մյուս կողմից ես ուզում եմ արձանագրել նաեւ որ այս ամեն ինչը ընդհանրապես արդի քաղաքական շրջանը մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է առանձնահատուկ պատասխանատվություն, առանձնահատուկ պատասխանատվություն։ Անկախ նրանից, թե պետական պաշտոնյաների, պետական կառավարման համակարգում ընդգրկված աշխատողների որ մասն է, այսպես ասած, ընդգրկված եղել հեղափոխական գործընթացների մեջ, ոչ որ մասնա կողմնակից եղել, որ մասնա հակառակորդ եղել, բայց այսօր Հայաստանի Հանրապետության կառավարության պետական կառավարման բոլոր մարմինների խնդիրն է, և այս խնդիրը պետք է հստակ գիտակցվի գործել հեղափոխության բերած արժեքների տրամաբանության Հայաստանի Հանրապետության օրենքների եւ սահմանադրության շրջանակներում։ Հեղափոխությունը, ելի եմ ասում, սա հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը չի, որտեղ հաղթողները պատերի տակ գնդակահարում են պարտվողներին կամ այս պայմանական ասած բաժանում են սպիտակների եւ կարմիրների, մեր դեպքում սևերի եւ սպիտակների, եւ ըստ այդ մենք գործում եւ ուզում եմ ասել, որ սա սիրո եւ համերաշխության հեղափոխությունն է եւ յուրաքանչյուրը պետք է փոխվելու նոր արժեքային համակարգը որդեգրելու շանս ունենա, շանս պիտի ունենա, բայց ես կարծում եմ, որ մենք բոլորս գիտենք, որ հակառակի շանսը գոյություն չունի եւ գոյություն չպիտի ունենա։ Այսինքն բոլորը ունեն շանս նոր արժեքներին եւ համակարգին ինտեգրվելու եւ այդ արժեքները որդեգրելու, բայց նախահեղափոխական արժեքները, հարաբերությունները շանս չունեն վերակենդանանալու։ Համենայն դեպս ես որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ դա համարում եմ իմ անձնական պարտավորությունը եւ այդ արժեքների վերակենդանացման ցանկացած փորձ կկասեցվի ամենախիստ ձևով, լինի դա ասֆալտի վրա պարկացնելով, թե լինի դա պատերին տալով, թե լինի դա որևէ այլ իհարկե օրինական միջոցներով։ Ես ուզում եմ, որ մենք սա բոլորս հստակ արձանագրենք։